Ջերմությունը զգացվում արդեն անպայման։ Ցուրտ ձմռան դեպքում անգամ ջերուցման վրա շատ գումար չեն ծախսի։ Վեդիում 30 բնակարան ունեցող այս շենքը ջերմամեկուսացվում է։ Գործը դեռ չի ավարտվել, բայց արդյունքներն արդեն տեսանելի են։ Առաջ լինի 15 աշյան, հիմա մինիմում պետք լինի 20 աշյան, ինքան ընտակությունը։ Նորմալ, հարմար, շատ գեղեցիկ, շատ լավ։ Շենքի արտաքին պատերը, տանիքը հանքային բամբակի շերտերով ջերմամեկուսացնելուց բացի փոխվում են նաև շքամուտքի պատուհանները, դռները։ Ցուրտն ու քամին շենք այլևս չեն մտնի։ Նախատեսում ենք մինչև 50% էներգախնայողություն։ Բնակիչները հաստատ իրենց գրպանի վրա դա կզգան, ջերուցման ծախսերը կնվազի համանաբար մինչև 40%, հաշվառնելով ջերմային կոմֆորտը ներսի։ Սյունիքից մինչև Արարատ ու Լոռի շենքերն ընտրվել են այս տարվա սուբվենցիոն փաթեթների շրջանակում։ Ջերմամեկուսացումն իրականացվում է ՄԱԿ-ի զարգացման ծրագրի տեխնիկական աջակցությամբ և համաֆինանսավորմամբ։ Համամասնությունը երակողմ է, ինչպես գիտեք, պետությունը համաֆինանսավորում է 55-ից մինչև 70%, դա կախված է Երևանից հեռավորության վրա։ Եվ ՄԱԿ-ի զարգացման ծրագիրը համաֆինանսավորում է մինչև 25%, իսկ մնացածը արդեն համայնքներն են համաֆինանսավորում։ Հայաստանի 14 համայնքից 110 շենք է ներառված էներգաարդյունավետ արդիականացման ծրագրում։ Համավարակի ու պատերազմի պատճառով շինաշխատանքները դանդաղել են, հիմա էլ եղանակը բարենպաստ չէ։ Ծրագիրն ամբողջությամբ կավարտեն 2021-ին։ Փոփոխություն տալիս է։ Անջատարու համար լավ է։ Էներգաարդյունավետ արդիականացման ծրագրի արդյունքն իրենց գրպանի վրա զգում են նաև Սպիտակի բազմաբնակարան այս շենքի բնակիչները։ Առաջտեղարում էին խոսքին 20,000-ի, հիմա կարող է վարել 10,000-ի։ Այս տարվա պլանավորածը 2021-ին ավարտելուց հետո տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունում հուսով են, որ ծրագիրը շարունակական կլինի։ Դրա մասին են վկայում համայնքապետերից ու բնակիչներից ստացվող դրական գնահատականները։